Մինչ վիդեոյին անցնելը կուզենայի խնդրել, որ բաժանորդագրվեք իմ ալիքին, քանի որ ընդամենը 3,5%-ն են նայում իմ վիդեոները բաժանորդագրությամբ։ Եթե բոլոր այն մարդիկ, որոնք նայում են իմ վիդեոները, բաժանորդագրվեն իմ ալիքին, ես կունենամ 12 500 բաժանորդ։ Լավ դե, ձեզ բարի դիտում։ Նախորդ սերիայում ռվի։ Արա ժողովուրդ, կրակը, թռանք տնից։ Արա սաղ լավա ա։ Ժողովուրդ, էն ո՞վ ա։ Մտածում էիր սպանել ես ինձ։ Հերոբրին, բայց ոնց, ես ախր քեզ սպանել էի։ Ասում էի չէ, որ շատ միամիտ ես։ Քո կարծիքով ես կթողեի, որ դու ինձ տենց հանգիստ սպանեիր։ Դու սպանել ես իմ կրկնօրինակին ու ցավոք սրտի վերջինին։ Ու դրա համար ես քեզ կսպանեմ։ Ախ։ Հերոբրին, էս ի՞նչ ես արել։ Տես, հասկացա, որ սովորական մահը քո համար շատ հեշտ կլիներ, և որոշեցի քո աչքի առջև պայթեցնեմ գյուղը և հետո քեզ պայթեցնեմ։ Եվ էդ ոնց ես պայթեցնելու։ Ողջ գյուղը ես լցրել եմ պայթուցիկով, և այն վայրկյանին, երբ ես սեղմեմ այս ռիչագը, գյուղը կպայթի։ Կվերադառնամ կես ժամից։ Ժողովուրդ, Հերոբրինը գնաց։ Լավ, հիմա ոնց ես տեղից ելնեմ։ Ժողովուրդ, հենա նայեք էդ ռիչագը, սաղ գյուղն է պայթուցիկով ա լցրած, հեսա էս իմ կողերն է լրիվ պայթուցիկ ա լցրած։ Լավ, հլը եկեք փորձենք ելնենք ստեղից։ Էս ի՞նչ ա, կանեք ջարդեմ էս դինամիտը լը։ Ժողովուրդ, տեսա՞ք եղանակը ոնց հանկարծակի փոխվավ։ Լավ, ոչինչ, հլը եկեք էս դինամիտով էս ճաղերը փորձենք ջարդենք ու ելնենք ստեղից։ Էս դինամիտը դնենք ստեղ, ըհը։ Մնաց մի ձև պայթեցնենք էս դինամիտը։ Հլը եկեք էս փեդը ջարդենք։ Ինչ լավ ա ստե կողը ծառկա։ Լավ, եկեք հլը սրանից կնոպկա սարքենք էս փեդից ու պայթեցնենք էն դինամիտը։ Ըհը, всё, ժողովուրդ, սարքեցինք էս կնոպկեն։ Պատրաստ եք, հեսա դնում եմ գմփսնեմ։ Ըհը, դրեցինք։ Բայց հլը եկեք տենանք որտեղ կանգնենք, որ մեզ վնաս չտա էդ գմփալուց։ Այստեղ երևի։ Լավ դե, գմփսնենք ու պահկվենք։ Ըհը, всё, պահկվեցինք։ Գմփաց։ Արա, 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 չէ, չէ, ախ։ Ախ, էս ոնց ա գլուխս ցավում։ Ժողովուրդ, ժողովուրդ ջան, մենք կարացանք գմփսնենք էսի։ Դե եկեք հիմա արագ ելնենք էս փոսից, հլը ինչ մեծ փոս ա եղել էս դինամիտները պայթեցնելուց։ Ու գնանք գյուղացիներին մնացած փրկենք, թե չէ սա Հերոբրինը հետ կգա։ Ինչքան ժամանակ եմ տենաց սենց անգիտակից մնացել։ Հույսով եմ քիչ, թե չէ Հերոբրինը ասեց, որ կես ժամից հետ կգա։ Լավ, դե եկեք արագ գնանք, գյուղացիներին գտնենք ու փախնենք իրար հետ։ Ըհը, եկեք վազելով գնանք։ Հլը նայեք, էս գմփալուց ինչ խորը փոս ա ստես դա։ Ժողովուրդ, էս ի՞նչ ա։ Հլը եկեք զգուշ իջնենք էս փոսը, վերցնենք էսի, տենանք էս ինչ ա։ Ժողովուրդ, տրիզուբեց, հա։ Հա, ժողովուրդ, տրիզուբեց, հա։ Շատ լավ ա։ Как раз սաղ զենքերս վերցրել էր Հերոբրինը։ Էսի վերցնենք, որ հանկարծ գա մարդ էս։ Կանենք իրան խփենք։ Էսի եկեք քանդենք, որ միամիտ ռիչագին չսխմեն, ընդ է գմփա ամեն ինչ։ Ըհը, всё։ Գնանք ժիտիլներին գտնենք, հավաքենք ու փախնենք ստեղից։ Բայց ինչքան հնարավոր է արագ, թե չէ ամեն վայրկյան կարող է Հերոբրինը հետ գա։ Տնանք ստե ժիտիլ ստե, հա։ Ժիտիլ։ Ժիտիլ։ Չեն խոսում աշկի սրանք էլի։ Ժիտիլ։ Ասա։ Վայ, վերջապես խոսացիր։ Խի չէիք խոսում մինչև էդ։ Հերոբրինը արգելել էր մեզ խոսալ։ Խնդրում եմ, փրկի մեզ էլի, խնդրում եմ։ Ժիտիլ, ուրեմն դու հիմա գնում ես, գյուղում ինչքան ժիտիլ կա, հավաքվում եք մի տեղ, գալիս եմ ու իրար հետ գնում ենք ստեղից։ Պարզ ա։ Հա, հեսա գնամ սաղին հավաքեմ։ Հեսա ժողովուրդ, ժիտիլը գնաց, որ սաղին հավաքի, գա ու գնանք։ Հերոբրին։ Չէ, ես շատ մեծ սխալ գործեցի, որ քեզ միանգամից չսպանեցի։ Հիմա մի րոպե, էս իմ տրիզուբեցը քեզ որտեղից։ Ժողովուրդ, նայ, կյանքերս էլի կորան։ Լսի, Հերոբրին, էս քո տրիզուբեցի մի հարվածը բավական ա, չէ՞, ցանկացած մեկին սպանելու համար։ Հա, բավական է։ Դե ուրեմն վերջին խոսքդ ասա։ Ես արդեն էլ չեմ հիշում, թե քանի անգամ եմ կրկնել, որ դու շատ միամիտ ես։ Այն կես ժամվա ընթացքում, երբ ես գնացի, ես ստեղծեցի մի նոր կրկնօրինակ, որը հիմա կանգնած է քո առջև։ Դե ուրեմն, այ վախկոտ, անձամբ արի և մենք կմենամարտենք իրար հետ։ Այս անգամ դու հաղթեցիր, բայց սա դեռ վերջը չէ։ Այո, ժողովուրդ, մենք հաղթեցինք Հերոբրինին։ Լավ, դե հիմա եկեք գնանք էս գյուղացիներին գտնենք ու գնանք։ Հես են ժիտիլները, ժողովուրդ։ Ժիտիլներ։ Մենք պատրաստ ենք։ Դե ուրեմն գնացինք։ Լավ, դե ժող ջան, ես ու ժիտիլները արդեն գնանք մեր գյուղ, էս գիշեր թողեմ ժիտիլները մնան մեր գյուղը, հաջորդ առավոտ արդեն ելնեմ սկսեմ իրանց համար թազա գյուղ սարքեմ։ Անպայման կոմենտներում գրեք ձեր կարծիքները ու թե ինչ կառուցեմ նոր գյուղում։ Լավ, դե հաջողություն բոլորին։